Իշխանամետ հայացքներով հայտնի բլոգեր Ռոման Բաղդասարյանը թիկնապահներով է շրջում, որոնք քրեական ոստիկանության աշխատակիցներ են։ Ակտիվիստ Արթուր Չախոյանն է նախորդին նման բացահայտում արել, ինչը բուրըն քննարկումների առիթ է դարձել սոցցանցերում։ Չախոյանը Մաշտոցի պողոտայում պատահաբար նկատել է Բաղդասարյանին, իսկ երբ սկսել է նկարահանել նրան ու պարզաբանում պահանջել իր հասցեին հնչեցրած ինչ-ինչ խոսքերի համար, Բաղդասարյանը թիկնապահների ուղեկցությամբ շտապ մտել է Շահումյանի անվան թիմ 1 հիմնական դպրոց ու թաքնվել դպրոցականների զուգարանում։ Ծերնական, արա եկա տղա ես դուրս արի։ Դուրս արի, երեխեքի դպրոցից դուրս արի։ Երեխեքի դպրոցից դուրս արի, եթե ի՞նչ ես պահկվել։ Հեն, դուրս արի երեխեքի դպրոց զուգարանից, զուգարանում մտե պահկվելա։ Մի շարք օգտատերերի զայրացրել է այն փաստը, որ նա, ինչպես Չախոյանն է նշում, քրեական ոստիկանության ծառայող հանդիսացող թիկնապահների ուղեկցությամբ է շրջում։ Ներքին գործերի նախարարին են ոմանք սուր քննադատելու հանդիմանել նման անձի պետական պաշտպանության տակ առնելու համար։ Իսկ քրեական աշխատողների ուղեկցությամբ զբոսնել ցանկացած քաղաքացի հերոս հարկատու կարող է պատվիրել։ Ես էլ եմ ուզում օգտվել նոր ծառայությունից։ Գինը կասեք, հեգնանքով գրել է օգտատեր Անժելա Էլիբեգովան։ Սոցցանցերում չեն դադարում քննարկումները Տավուշի մարզի սահմանին գտնվող 4 գյուղերի հնարավոր հանձնման վերաբերյալ։ Ադրբեջանի ոչ մի գյուղ էլ Տավուշից պետք չէ, նրանց Հայաստանի հյուսիսարևելյան պաշտպանական գիծն է հարկավոր, գրում է փաստաբան Երևան Վարոսյանն ու նկատում։ Փաշինյանը գնացել էր գյուղեր, որ հայտարարի մեր հսկողության տակ օտարի տարածքների առկայության մասին, որից հետո թշնամին ունի լիարժեք լեգիտիմ իրավունք ագրեսիայի դիմելու համար, որը չի կարողանալու ձևի համար անգամ դատապարտել նույնիսկ Հայաստանը։ Իսկ վերջում նոր մեղավորքը Չակվի Կիրանցի ու ոսկեպարի բնակչությունը։ Լրագրող Ոսկան Սարգսյանն ահազանգում է 4 գյուղերը չտալու դեպքում պատերազմի վտանգի մասին Փաշինյանի հայտարարությունից հետո հարակից գյուղերում բնակություն հաստատած արցախցիները սկսել են լքել Տավուշի սահմանագոտի։ Ոսկեպար գյուղից ստացված տեղեկություններով գյուղում հաստատված արցախցի 3 ընտանիքներից 2-ը լքել է ոսկեպարը։ Ոսկեվան գյուղում հաստատված արցախցի 12 ընտանիքից 4-ը պատրաստվում է հեռանալ, բնակություն հաստատել Արարատյան դաշտում կամ Հայաստանի այլ վայրերում։ Հանրապետություն բեռներ ներկրող խոշոր բեռնատարների մեծամասնությունն ըստ Ոսկանյանի Բագրատաշենից Երևան են հասնում ոչ թե Բաղանիս ոսկեպար ճանապարհով, այլ Ալավերդիով։ Կան բեռնատարներ, որոնք անցնում են Նոյեմբերյանով, դրանց մեծամասնությունը սահմանագոտով անցնող ճանապարհի փոխարեն գերադասում է Բաղանիս ոսկեպար շրջանցիկ արսնակարոտ ձգվող ճանապարհը։ Քաղաքագետ Ստեփան Դանելյանն էլ գրում է. «Ունենք մի իշխանություն, որի համար մարտունակ բանակը կարծում է գոյաբանական վտանգ է։ Մարտունակ բանակն ու այս իշխանության բնույթն ու էությունը հակադիր կամ փոխադարձաբար անհամատեղելի երևույթներ են։ Մեր պարտություններն ու թուլությունն այս իշխանության կենսունակության հիմքն են, որով այն սնվում է և որը քարոզում է։ Քանի կա այս կառավարությունն ու այս խորհրդարանը, մենք մշտապես պարտվելու ենք ունենալու ենք զոհեր ու տարածքային կորուստներ», նկատում է քաղաքագետը։